Սիրելի բարեկամներ, շաբաթ օրը Սուրբ Թարգմանիչների տոնն է, եւ այդ առիթով ուրբաթ օրը Երևանում խաչերթ կա երեկոյան 18:30-ին Էրեբունու Սուրբ Մեսրոպ եկեղեցուց։ Դուք գիտեք, որ տարվա մեջ հայ առաքելական եկեղեցին հատուկ օր ունի, որում մենք տոնում եւ հիշատակում ենք այնպիսի մարդկանց, ինչպիսին են Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սահակ Պարթևը, Եղիշեն, Մովսես Խորենացուն, Գրիգոր Նարեկացուն, մարդիկ, ովքեր Աստուծո խոսքը թարգմանեցին հայերեն լեզվով, որպեսզի մենք կարողանանք կարդալ եւ ճանաչել մեր Տեր Աստծուն։ Ու հիմա այնպիսի օրերում, երբ որ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի նկարը եւ հիշատակումը հեռացվում է հայոց այբուբեններից, եւ ծնողները իրենք են փակցնում Մեսրոպ Մաշտոցի նկարը այբուբենների մեջ, շատ կարեւոր է, որ մենք կանգնենք, խաչերթին մասնակցենք եւ ասենք, որ մենք մեսրոպյան ենք։ Մենք էլ ենք գնում այն ճանապարհով, որով գնացին այնպիսի մարդիկ, ինչպիսին էր Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սահակ Պարթևը, Մովսես Խորենացին, ովքեր Աստուծո խոսքը թարգմանեցին մեր համար հայերեն, հանուն Տեր Հիսուս Քրիստոսի։ Եւ այս առիթով ուրբաթ երեկոյան, հոկտեմբերի 10-ին, երեկոյան ժամը 6:30, Երևանի Սուրբ Մեսրոպ եկեղեցին կազմակերպում է խաչերթ։ Ես տեղեկացա այդ մասին եւ ուզում եմ տեղեկացնել ձեզ։ Դուք էլ եկեք միասին խաչերթին մասնակցենք հանուն Տեր Հիսուս Քրիստոսի ապաշխարության ու զղջման խորհրդով եւ հավատարիմ լինենք Աստծուց տրված մեր ազգային ժառանգությանը։ Բարի օր բոլորիդ։ Խնդրում եմ, դուք էլ տեղեկացրեք ձեր ընկերներին։